Շնորհակալություն, շնորհակալություն։ Բարի երեկո, սիրելի ժողովուրդ։ Աստծո բարին ձեզ։ Ժողովուրդ ջան, այս օգոստոս ամսի այս շոգ հանրահավաքին քաղաքական առումով ես կանվանեի վերադարձող արժեքների ժամանակաշրջան, որովհետև անհավանական գործընթացներ են տեղի ունենում այս երկրում։ Երբեմն առաջին հայացքից նույնիսկ հակասական, նույնիսկ հակադիր, և հակադիր են նաև տեսակետները այդ գործընթացների հետ կապված։ Ընդդիմություն և իշխանություն երկխոսությամբ փորձում են երկրի առաջ ծառացած խնդիրներ լուծել։ Բայց ինձ համար կարևորը գնահատականներն ու տեսակետը չեն։ Եթե կուզեք իմանալ, կարևորը նույնիսկ գործընթացը չի, կարևորը արդյունքն է, ինչ արդյունք եք մեկ սպասում այդ երկխոսությունից։ Իսկ արդյունքը կարող է ունենալ երկու տարբերակ։ Տարբերակ առաջին, իշխանությունները երկխոսելով ընդդիմության ներկայացուցիչների հետ ըմբռնում են իրավիճակի լրջությունը, գալիս են հետևության, որ արտահերթ նախագահական և խորհրդարանական ընտրությունները այլ ընտրանք չունեն։ Սա տարբերակներից մեկն է, ժողովուրդ։ Եվ սա իմ կարծիքով միակ ելքն է, սա միջոց չէ, որով կարելի է իրավիճակը լիցքաթափել, սա իսկապես ելք է այս երկրի, այս ժողովրդի համար։ Պատահական չի, որ հին կտակարանի համապատասխան բաժինը ելք է կոչվում, ոչ թե տարբերակ, ես մեր ելքն է։ Եվ ես կուզեմ, որ Հայաստանի իշխանությունները սա հասկանան ու շարժվեն այս տարբերակով, որովհետև ընտրությունները դա այն հայելին են, որտեղ միանշանակ երևում է բոլորիս դեմքը։ Այս տարբերակն է, որ չունի պարտվողներ, չունի հաղթողներ։ Այս տարբերակին զուր են հակադրվում ընդդիմության խորհրդարանական ընդդիմադիրները։ Այս տարբերակը ձեռնատու է բոլորին։ Միայն այս տարբերակով է հնարավոր երկիրն է սանրագույն իրավիճակից անել։ Եվ ես շատ եմ ուզում, որ դա հասկանան բոլորը, որ խնդիրները լուծվեն այս տարբերակով։ Տարբերակ երկուս, իշխանությունները այս երկխոսությունն օգտագործում են ուղղակի որպես միջոց ժամանակը ձգելու համար և իրենց համապատասխան մտածած ժամանակին հասնելու համար։ Այս դեպքում ժողովուրդ, մենք մեր անելիքը գիտենք, սա էլ է տարբերակ, բայց մենք այդ տարբերակի ելքն ունենք, որովհետև մենք ենք այս ժողովրդի սերուցքը, որ այս օգոստոսյան շոգին հավաքվել ենք այստեղ ու չենք համակերպվում այս վիճակի հետ։ Ու մենք մեր տեսակետը սաստադավթի նման բացեի բաց ասել ենք, ասել ենք, որ այդ ժամանակը մինչև աշտան սկիզբն է, ասեք ձեր այո կամ այոն, կամ ասեք ձեր ոչը։ Ես շատ կուզենայի ու հասկանում եմ նաև, որ իշխանությունն էլ է հասկանում, որ ժամանակը դեռ մտածելու ժամանակ տալիս է, բայց սեպտեմբերին այդ ժամանակը այլևս չի լինելու, սեպտեմբերին գործընթացները գնալու են չափից ավելի արագ և մտածելու ու նորանոր որոշում ներկայացնելու հնարավորություն այս իշխանությունը չի ունենալու։ Ժողովուրդ ջան, մենք միասին 2000 թվականից առ այսօր շատ երկար ճանապարհ ենք անցել։ Մենք միասին ցույց ենք տվել այս իշխանություններին, որ մենք հաճախորդ չենք դառնում։ Մենք միասին ցույց ենք տվել այս իշխանություններին, որ մենք կարող ենք կանգնել բանտերի, դատարանների դռների առաջ, մենք կարող ենք կանգնել ոստիկանության, նույնիսկ բանակի առաջ,
բայց մենք այս երկիրը սիրում ենք ու այս երկիրը անտեր չենք թողնելու։ Հետևաբար մեր պայքարը անկասելի է, անկասելի է մեր միասնականությամբ։ Հետևաբար պայքար, պայքար, մինչև վերջ, պայքար, պայքար, մինչև վերջ։